Ֆրեյմը օգտագործելու ժամանակ մենք ունենանք այսպիսի մի պատկեր, այս մի քիչ ավելի հեռվից պետք է դիտենք, որպեսզի հասկանալի լինի։ Նախ առաջի հերթին, եթե ֆրեյմը մենք ուզում ենք անգույն լինի, այսինքն թափանցիկ, առաջի հերթին պետք է convert to bitmap անել եւ անպայման նշել transparent background այս հրահանգը, հետո նոր օգտագործել ֆրեյմը, տեսեք ինչ գեղեցիկ բան ստացվեց, modify մտնելով իրեն կարանք փոփոխության ենթարկենք, քիչ տարբեր ձևերի ստանանք իրանց ու որը որ ձեզ դուր կգա իհարկե վերջում օքեյ սեղմակը սեղմեք ու ունենաք արդեն այն ինչ որ դուք ուզում եք խնդրեմ բացի դրանից ֆրեյմը ունի նաև տարբեր ուրիշ ձևեր ու ինքը կընդունի հենց այս ձևերը, որը որ դուք կընտրեք։ Օրինակ կիրառենք են օվալաձևը, խնդրեմ, այս օվալաձևն էլ էլի կարանք մեծացնենք կամ փոքրացնենք, Էլի շատ գեղեցիկ ինչ-որ բան կստանանք Օվալաձևը կարանք նաև փոխենք մյուս հորիզոնական դիրքի Կարճ ասած, այս բոլորը կարելի է օգտագործել իմանալ մի քիչ ավելի մոտիկից ծանոթանալ բացի այս օվալաձևից կա նաև այս վիգնետ հրահանգը որը որ կողքերը մի քիչ ավելի բլուր է դարձնում ոնց որ կլորացնում է ու տեսեք ստեղ տարբերակներ կա, էլիպս կա, ցիրկլ կա, այսինքն կլոր սուր անկյուն եւ այլն Այս շարպեն և անշարպ ստեղ ճիշտ ասած կա տարբերակ, որը որ կարող է ձեզ պետք գա հնարավոր է այս գույնն էլ կարանք փոխենք իհարկե Ընտրենք սպիտակ գույն
մի քիչ տեսքի բերենք իրան, ինձ թվում է սենց ավելի ճիշտ է, այսքանից հետո կարանք իրեն հեռացնենք են բոլոր մասերը, որ մեզ պետք չի, կտրենք ու երևի թե այստեղ արդեն կարանք իրան դարձնենք էլի այս մոտարապես այս տարբերակի, որպեսզի իրան կարողանանք աշխատենք լազերով ու հենց այս տեսքում ունենանք լազերով, այսինքն այն ինչ որ դուք ստեղ տեսնում եք կարաք ունենաք լազերով, բայց ցանկալի կլինի նախքան դրան այս ամպերի մասերը հեռացնել իրանից, որովհետև ինքը շատ ծանր կլինի որպես ֆայլ, օրինակ սենց, կամ միգուցե նաև դուք կարաք անեք ուրիշ տարբերակ, որը որ ենթադրենք գծել որևէ ռամկա կարելի ասել, և իրան առնել այդ գծածի մեջ, օրինակ սենց մի հատ ինչ-որ բան գծել, ավելորդները հանելու համար, սա մասին մենք արդեն անցել ենք, եթե կհիշեք նախկին դասերում, ու սենց ես բոլորը power clip ռամկայի մեջ ու նոր հետո արդեն ես սա կարելի է դարձնել արդեն ոնց որ մեր ուզած վեկտորային տարբերակը անենք convert bitmap, անենք grayscale, ու trace bitmap, որը հիմա արդեն դուք ունենաք են ինչ որ դուք ուզում եք, ունենաք այս բոլոր նշածները արդեն բանանելու լազերին դրա հանք տալու ձևը, բաց գույները կարակ, ստեղ արդեն կարելի է քիչ գույներով աշխատել, ոնց որ շատ վեց բան չենք գործնելու, կարծում եմ, բաց գույները միացնենք իրար, մուգ գույները միացնենք իրար, Okay, այն հիմա մենք ունեցանք վեկտորային ֆայլ, որը որ կարելի է աշխատացնել լազերով։ Բայց լազերով աշխատացնելու դեպքում մենք պետք է ամբողջը
թափանցիկ դարձնենք ու ստեղ ունենանք դրսի գծել միայն, որպեսզի ավելի ճիշտ լինի ու դրանց մեջ աշխատի արդեն լազերը։ Ստեղ մի քիչ ավելի շատ աշխատանք կա, իհարկե, մեր գործը լավ չի ստացվի այս դեպքում։ Իսկ եթե եկեք բոլորը նայենք սևով, և իրեն միացնենք։ Այս դեպքում մենք կարող ունենանք նորմալին մոտիկ այն ինչ որ տեսնում ենք, եթե սա նորմալ է մեր համար, կարող ունենանք այդ աշխատանքը։ Այսպիսի բաներ կարելի է անել։ Առաջարկում եմ այս բոլորը փորձարկել, այս հրահանգները ուսումնասիրել, հատկապես ստեղ ես շատ չեմ խորանում, բայց դուք կարաք բոլորն էլ օգտագործել, բոլորն էլ տեսնել ինչ անում, միգուցե ձեզ պետք է գա, բայց ճիշտն ասած ինձ շատ պետք չի եղել այդ բոլորը, դրա համար ես անհրաժեշտ չեմ համարում հենց անդրադառնալ բոլորին։ Առայժմ այսքանը և հետևեք իհարկե օնլայն դասերին, ինչ որ ես ձեզ խորհուրդ էի տալի։